Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը այսօր պաշտոնական նամակով լրացուցիչ տվյալները ներկայացրել ԵԱՀԿ գործող նախագահին, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, Եվրոպայի խորհրդի և ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնակատարներին և միջազգային այլ մարմինների, Ադրբեջանից գերիների վերադարձի հրատապության, իրական վիճակի, գերիների և անհայտ կորածների, նրանց ընտանիքների իրավունքների պաշտպանության հարցերով։ Ադրբեջանը մինչ օրս սպասում է մոտ 200 հայ գերի։ Ազգային ժողովում էլ մեկնարկել է աշխատանքային քննարկում Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հայ գերիների թեմայով։ Բազմաթիվ կադրեր ենք տեսնում, հրապարակումներ ենք լսում, որ նույն Ադրբեջանի զինծառայողները ուղեկցությամբ հնարավորություն են ունենում տարածքում հայտնվել Արցախի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության տարածքում շուրջ գնումներ անել, խանութներում են հայտնվում։ Այս իրավիճակում թող Երևանն այդ մարդկանց ու մենք էլ ունենանք մեր ձեռքը քաղաքը։ Ես դեռ սա լինում, բայց իրաց պարագայում մեր քաղաքացիները հայտնվել են այդ վիճակում ու մենք հայտնվել ենք բոլորս ես քննարկումների փուլում։ Ուրեմն ես ձեզ ուզում եմ ասեմ, որպես ես այդ ուժի դիրքից հանդես գալու մի շարք այլ կետեր եկա, որ այդպես հրապարակայինը չեմ ուզում հանդես գալ, բայց ի տեսակետն ունեմ, որ ձեր հետ եմ ուզենամ խոսել։ Ես ձեզ ուզում եմ ասեմ, որ ես 5-6 5 ամիս անցել, հա, նոյեմբերի 9-ից 5, հա, մոտավորապես։ Ես բացառում եմ այնպիսի տարբերակ, որ ինչ որ մի ադրբեջանցի, Կարագա Ստեփանակերտ, ինչ որ արևտուր անի խանութում, դա ֆեյք, ինչ որ սոցիալական կայքերում բաներ ա տեղադրված, որոնք որ ես բացառում եմ այդ տարբերակը, որովհետև եթե դու 3-4 օր անցնում ես այդ ճանապարով, հա, դու հասկանում ես, որ դա բացառվող տարբերակ է։ Ես չգիտեմ, ով է տարածում այդպիսի կեղծ տեղեկություններ լրատվական։ Չէ, դե հիմա գիտեք ինչ, ամեն ինչ կարելի է, ասենք, տարածել, կարելի է տարածել, որ մենք էլ Բաքվում ենք մանգալի ու պրինցիպի, որ շատ ես ուզենամ, կարամ ասենք, հա, չկա, ես ձեզ պաշտոնապես ասում, դա բացառվող տարբերակ է։ Եթե տենց բան լինի, ես ձեզ խոստանում եմ, որպես պաշտոնյանց, իմ տաբելն ենքով գերեվար եմ տենց ադրբեջանցի։ Ես ձեզ բոլորիդ օֆիցիալ ասենք, հա, հայտարարում եմ, որ եթե տես դեպք լինի, ինչ որ մեկը մեր քաղաքացիներից ասի, որ ադրբեջանցի կա Ստեփանակերտում, ես անձամբ իրանց կգերեվարեմ։ Բայց դա բացառվում է, դա ֆանտաստիկա է, դա կեղծ ֆեյք ինչ որ տեղեկատվություն է, որը որ ասենք չի կարա, տենց դեպք չի կարա տեղի ունենա, հավաստիացնում եմ ձեզ։ Եվ լավ ճանաչելով ասենք արցախցիներին, հավաստիացնում, որ ես ինքս չեմ հասնի, իրեն կգերեվարեմ։ Որովհետև այդ մարդիկ շատ մեծ արժանապատվություն ունեն, ես երբևիցե չեմ հավատում, որ որևիցե արցախցի կարա ադրբեջանցու ցանկացած գումարով ինչ-որ բան վաճառի։ Կեղծ տեղեկատվություններ էին տարածում, ինչ-որ որ դա ռուսների հետ, նրանք գալիս են Ստեփանակերտ, ման են գալի, ավելին ունդե ուրիշ տեղեկատվություններ էլ կային, որ ինչ-որ աղջիկներ են տարել, ծեծել են, հետ են բերել, դա ֆանտաստիկա է, դա արդեն դա գնում է դեպի աբսուրդ։ Եվ ես հաշվում եմ, որ իրավապահ համակարգը պետք է այդպես տեղեկատվություն տարածողների հարցով շատ լրջագույն զբաղվի, որովհետև դա շատ վտանգավոր է, դա աբսուրդ է, բացառվում է այս տարբերակը։ Իսրայելում Հայաստանի դեսպան Արմեն Սմբատյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի մշակույթի նախկին նախարարի կողմից թույլ տրված չարաշահումներին օժանդակելու, ինչպես նաև փողերի լվացման փանցավոր ճանապարհով ստացված գույքը օրինականացնելու համար, հայտնում է Հայաստանի քնչական կոմիտեն։ Ըստ քնչական կոմիտեի, Իսրայելում Հայաստանի դեսպանը, որ միաժամանակ արտասահմանյան երկրների հետ մշակութային համագործակցության հայկական հասարակական կազմակերպության նախագահն է, օժանդակել է մշակույթի նախկին նախարար և նույն ՀԿ-ի փոխնախագահ Հասմիկ Պողոսյանին Աբովյան 3 հասցեում գտնվող, այսպես կոչված ԱՕՔՍ-ի շենքը իրենց հասարակական կազմակերպության սեփականությունը դարձնելու գործում։ Ապա այդ շենքը ձևական գործարքով 550 000 դոլարով վաճառվել է օֆշորում գրանցված և Հասմիկ Պողոսյանի հարսին պատկանող ընկերության, այսպիսով օրինականացվել է հանցավոր ճանապարհով ստացված գույքը։ Արմեն Սմբատյանի համար խափանման միջոց է ընտրվել գրավը 20 միլիոն դրամի չափով։ Ավելի վաղ քնչական կոմիտեն տեղեկացրել էր, որ նշված քրեական գործով մեղադրվում է մշակույթի նախկին նախարար Հասմիկ Պողոսյանը և նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Նախաքննությունը շարունակվում է։
Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հարցազրույց է տվել հանրայինին, Պետրոս Խազարյանի հետ զրույցում նա խոսել է Արցախյան 44-օրյա պատերազմի մասին, անդրադարձել է նաև գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի հայտարարություններին, թե պատերազմի 4-րդ օրը ասել է, որ պետք է ամեն ինչ անել ռազմական գործողությունները դադարեցնելու համար։ Ասում են, որ իրանք պատերազմի ժամանակ իրանք մեր բանակը պատրաստ է եղել պատերազմելու, ուղղակի քաղաքական ղեկավարությունը թույլ չի տվել, որ իրանք մասնակցեն։ Դա խոսում է նրա մասին, որ այս մարդիկ ուղղակի ուզում են մեղքը իրանցից գցեն, բայց ես համարում եմ ամբողջովին գեներալից այդ նա մեղավոր։ Ինչո՞ւ։ Սեյան Օհանյանը, Մովսես Հակոբյանը, Խաչատուրովը, Օնիկ Գասպարյանը, նրա տեղակալը ասում են, որ Փաշինյանը չի թողել վերանք։ Նույնց եմ ասում, Փաշինյանը չի կարա որոշի, որ հրամանը տվել է մոբիլիզացիա անել, ասինքն դա հետո նախարարն է այդ մոբիլիզացիան անում, կազմակերպում, շտաբի պետը բաշխում է, ասինքն Փաշինյանը եթե հատուկ կարգադրություն չաներ, որ թույլ տար մոբիլիզացիա անեն, ուրեմն ինքը մեղավոր է, Փաշինյանը կլինի, թե մի այլ անձ կապչունի, եթե նա թույլ է տվել, հրաման է տվել, որ անել, ապա մնացածը արդեն գեներալներն են, եթե նրանք ոչ պատրաստի մարդկանց տարել են առաջի գիծ, տարեկան ես եվալ, ապա դա գեներալներն են մեղավոր, եթե դա հետախուզության պետերը զեկուսներ են ներկայացրել, կոնտրռազվետկա, ռազվետկա, այդ շտաբի պետը, նախարարը որևիցե քալ չի ձեռնարկել, կամ չի զեկուցել իրա վերադասին, որ դա իմ կամպից են չաշչի, դուք պետք է միջամտնեք, որ ես խնդիրները լուծվի, ուրեմն դա եթե զեկուցել են, քաղաքական ղեկավարն է մեղավոր, եթե չեն զեկուցել, իրանք են մեղավոր։ Օնիկ Գասպարյանն ասում է, եկել եմ, ասել եմ, պատերազմը կանգնացրեք, պարտվում ենք։ Նույնց եմ կկրում։ 4-րդ օրը։ Ես օրինակ դա լսել եմ, որ մարդը ասում է, որ 4-րդ օրը ես ասել եմ, տեսնում եմ քաղաքական ղեկավարությունը ընդդիմանում է դրան, ես ասում եմ, պետք չի ընդդիմանալ, համարեք ինքը մտքում է ասել, բարձրաձայն չի ասել, հիմի ընդունեք, որ ինքը ասել է, ընդունենք բոլորս, ու խնդրենք իրան, որ գրավոր ներկայացնի 4-րդ օրը ինչ է կատարվել, հա, որ դու եկել ես նման եզրակացության, ներկայացրու գրավոր, եվ որ ներկայացնի գրավոր, քնչական վարչությունում է, որտեղ է, արդեն մեզ համար բոլորին պարզ է լինելու, հասկանում եք, ինչ ենք ասում, չես արել, արել է մարդը, ինքը պնդում է, որ արել է, հիմի ինչ որ մի տեսել է զորքը խուճապա մատնվել, զորքի զենք չի համապատասխանում հակառակորդի հետ գրվելու, ինչն է իրան դրդել, որ ինքը եկել է որոշման, թող գրավոր ներկայացնի, ինչ է պնդում, ինչ փոխի դա, ներկայացնի կասել, թող ներկայացնեն, վերջ մարդու ինչ որ մի բան դրդել է, չէ մի վիճակ աղել, որ դու գրի, որ ինչ վիճակ աղել էլ է, ինչն է աղել, ասենք զորքերը խուճապի են աղել, զենք չունեն, զինամթերքը չի երիքում, ինչ աղել, մոբը չի հասնում, մոբը չի հասնում, թե իրանից առաջ շտաբի պետերը ճիշտ չեն աշխատել, ինքը հասկացել է, որ վիճակը լավ չի, նենց չի, ոնց որ պիտի լինի, իրանք ինքը որ գրի, մենք հասկանալու ենք։ Վերջերս Օնիկ Գասպարյանը նաև առաջարկել էր խորհրդարանական քննիչ հանձնաժողով ստեղծել, որ կուսումնասիրի 44-օրյա պատերազմը։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը քննիչ հանձնաժողովի ձևաչափին դեմ է ձևավորվելու դեպքում, այդ հանձնաժողովի մեծ մասը, ասում են, իշխող իմքայլից են լինելու։ Լուսավոր Հայաստանը կողմ է պարիտետային հանձնաժողովին։ Քննիչ հանձնաժողովի մասին մենք ժամանակին ասել ենք, որ եթե հիմա ստեղծվի քննիչ հանձնաժողով, այն պետք է ղեկավարի Անդրանիկ Քոչարյանն է, եւ այդտեղ 11 հոգուց 7-ը պիտի լինեն իմքայլականներ, դա կարծում եմ նպատակահարմար չէ, ու միջայլոց վստահել չեմ, որ մենք ստացել ենք պաշտոնապես այդ նամակը։ Այդ ֆորմատով հնարավոր չէ, հա, ստեղծել պատկերը։ Այդ ֆորմատով մենք առաջարկել ենք դեռ նոյեմբեր ամսին, դա պարիտետային հանձնաժողովն է, որը պիտի բաղկացած լիներ խորհրդարանական ուժերից հավասար մասնաբաժնով ներկայացված, արտախորհրդարանական ուժերից, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, բայց դա մերժվել է երկու անձի կողմից՝ Նիկոլ Փաշինյան և Սերժ Սարգսյան։ Իշխանապահությունից հետո ես կարծում եմ, մենք կստեղծենք այդ հանձնաժողովը և
մանրամասն կուսումնասիրենք հանձնային պատերազմի եւ դրա նախորդած ընթացքում եղած բոլոր թերությունների ներդրումները։ Դուք ասում եք արդյունավետ չի լինի, քանի որ նկատի ունեք հենց ապրիլյանի հանձնաժողովը, որ չէ, նկատի ունեմ, որ այն մարդիկ, ովքեր ամբողջ պատերազմի ընթացքում սատարել են վարչապետի բոլոր գործողությունները, որևէ կերպ շահագրգռ չեն լինելու, որ որևէ խնդիր այդտեղ բացահայտվի։ Այդ դետալի դեպքում ինչպես է լինում։ 3-3 մասնակից խորհրդարանական ուժերից, մեկական մասնակից արտախորհրդարանական, բայց վերջի ուժերին մասնակցած ուժերից, մեկ ներկայացիչ մարդու իրավունքների պաշտպանից։ Այդ տարբերակը մենք վաղուց հրապարակել ենք նոյեմբերից։ Պարոն Գասպարյանի հետ որևէ բան չենք քննարկել, նամակն էլ վստահ չեմ, որ ստացել ենք, ենթադրում եմ Մարությունյանը պիտի ուղարկած լինի, Մարությունը երկրում չի։ Չեխիան հանգստյան օրերին արտաքսեց 18 ռուս դիվանագետների, հայտարարելով, որ հաստատված տեղեկություններ ունի, որ նրանք ռուսական հատուկ ծառայությունների գործակալներ են։ Պրահան նրանց մեղադրում է նաև մի քանի տարի առաջ զինամթերքի պահեստում տեղի ունեցած պայթյունին մասնակցելու համար։ Ի պատասխան Ռուսաստանը 20 չեխ դիվանագետ է արտաքսում, նրանք պետք է հեռանան մինչև այսօրվա ավարտը։ Ռուսաստանի և Արևմուտքի հարաբերություններում անդունդը խորանում է։ Ռուսաստանի հարաբերություններն Արևմուտքի հետ շարունակում են սրընթաց կերպով վատթարանալ։ Հանգստյան օրերին հերթական դիվանագիտական ճգնաժամը ծագեց արդեն Մոսկվայի և Պրահայի միջև։ Հարաբերությունները սրվեցին այն բանից, որ Չեխիայի իշխանությունները հայտարարեցին երկրի տարածքից ռուսաստանցի 18 դիվանագետների արտաքսման մասին։ Որպես Չեխիայի արտգործնախարար ես որոշել եմ արտաքսել Պրահայում Ռուսաստանի դեսպանության այն բոլոր աշխատակիցներին, որոնց մենք հստակորեն նույնականացրել ենք որպես գլխավոր հետախուզական վարչության և արտաքին հետախուզության ծառայության աշխատակիցների։ Հայտարարում էր Չեխիայի արտգործնախարարի ժամանակավոր պաշտոնակատար Յան Համաչեկը շաբաթօրը երեկոյան Պրահայում կայացած ասուլիսի ժամանակ։ Չեխիայի վարչապետի պնդմամբ այս որոշումը կայացվել է երկրի հատուկ ծառայությունների կողմից ամիսներ շարունակված հետ քննության արդյունքում։ На základе jednoznačných důkazů získaných vyšetřováním našich bezpečnostních složek մեր անվտանգության ծառայությունների կողմից իրականացված հետաքննության ընթացքում ձեռք բերված ապացույցները վկայում են, որ հիմնավոր կասկածներ կան առայն, որ 2014 թվականին Վրբետից է ավանում գտնվող զինապահեսներում տեղի ունեցած պայթյուններին առնչություն ունեն Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր հետախուզական վարչության կազմում գործող թիվ 29155 զորամասի ծառայողներ։ Հայտարարում էր Չեխիայի վարչապետ Անդրեյ Բաբիշը։ Նշեմ, որ Չեխիայի մայրաքաղաքից ավելի քան 300 կիլոմետր հարավ գտնվող Վրբետից է բնակավայրի մերձակայքում տեղակայված զինապահեսներում պայթյունները տեղի էին ունեցել 2014 թվականի հոկտեմբերին և դեկտեմբերին, երկու մարդու կյանք խլելով։ Չեխական ոստիկանությունը և կազմակերպված հանցավորության դեմ պայքարի ազգային կենտրոնը կիրակի օրը նաև տեղեկացրեցին, որ կարողացել են պարզել պայթյունների ենթադրյալ հեղինակներին։ Իրավապահների պնդմամբ Վրբետիցում տեղի ունեցած առաջին պայթյունից հաշված ժամեր առաջ զինապահեսները էին այցելել Ռուսաստանի ռազմական հետախուզության այն նույն աշխատակիցները, որոնց տարիներ անց բրիտանական հատուկ ծառայությունները կնույնականացնեն որպես Սերգեյ և Յուլիա Սկրիպալների թունավորման հեղինակներ։ Ռուսական հետախուզության Ռուսլան Բոշիրով և Ալեքսանդր Պետրով անուններով հայտնի այս աշխատակիցներն ըստ իրավապահների Չեխիայի տարածք էին մուտք գործել Մոլդովայի և Տաջիկստանի քաղաքացիների անձնագրեր ներկայացնելով։ Հավելեմ նաև, որ ըստ նախնական տեղեկությունների հարցակման թիրախանդիսացած զինապահեսներում պահվող սպառազինությունը նախատեսվում էր երրորդ երկիր Ուկրաինա կամ Սիրիա առաքման համար։ Ազգային ժողովի պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը քիչ առաջ իր Facebook-յան էջում տեղեկացրել է, որ ԵԽԽՎ գարնանային լիագումար նստաշրջանում քվյարկվել է և հաստատվել է հայ ռազմագերիների այլ պատանդառու անձանց և ներքին տեղահանվածների թեման օրակարգում ներառելու հարցը։ Հարցի քննարկումը տեղի կունենա վաղը, մինչ այդ հարցի քննարկումը հաստատվել էր նաև ԵԽԽՎ նախագահությունում և բյուրոյում։ Այս պահին հայկական պատվիրակությունն ամբողջ կազմով գտնվում է Ստրասբուրգում, գրում է Տաթևիկ Հայրապետյանը։ Մեջբերեմ գրառումից, մեր խորհրդարանականներից խնդիրն է, անկախ քաղաքական հայացքներից, այս հարցը հնչեցնել խորհրդարանական դիվանագիտության բոլոր հնարավոր հարթակներից։ Խորհրդարանական դիվանագիտությունը կարևոր գործիք է Ադրբեջանի նկատմամբ միջազգային ճնշումը ուժեղացնելու տեսանկյունից, գրել է Տաթևիկ Հայրապետյանը։
Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է։